Ես որպես մասնակից ցնցված եմ։ Ինչպես կարելի է դրսում այսքան հայկական լավ պաստորացնել։ Կալիֆորնիայի հայ պարարվեստի միությունը ողջունում է համազգային Սիդնի բալախմբի համերգային շրջագայությունը Լոս Անջելեսում։ Ցանկանում ենք համույթի բոլոր սաներին, պարուսիստներին եւ նրանց ղեկավար Հարմիկ Հակոբյանին ստեղծագործական նորանոր հաջողություններ։ Հայ պարարվեստի կենտրոնից Վարդոս Պարային համույթի անունից բերքորի շնորհակալություն ենք հայտնում նաեւ Ավստրալիայի Սիդնի մեր քույր եղբայրներին։ Համազգային Սիդնի բալախմբի ատենապետ մեծ արգով պարոն Հարմիկ Հակոբյանին, Լոս Անջելեսի հայ պարարվեստի կենտրոնի կողմից գերազանցական ղեկավարներ Վարդան և Արմինե Աղաջանյաններ, հիշատակ Լոս Անջելեսում կայացած համերգային շրջագայության և Սփյուռք կապերի ամրապնդման ու զարգացման համար։ Հարմիկ ջան, շնորհավորում եմ։ Սիդնեյի պարային խմբին ցանկանանք նորանոր հաջողություններ մեր ելույթներ աշխարհի տարբեր երկրների բեմահարթակներում։